Բարի երեկո, Ազատություն TV-ին շարունակում է աշխատանքը եւ եթերում։ Հայաստանի արտգործնախարար Արա Այվազյանը Մոսկվայում բանակցություններ անցկացրեց ռուսաստանցի պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ։ Նորանշանակ Այվազյանը իր առաջին արտասահմանյան այցը հենց Ռուսաստան կատարեց օրակարգի առանցքում ըստ ռուսական կողմի հաղորդագրության։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության գործնական հարցերն էին։ Բանակցություններից հետո Լավրովը հայտարարել է պաշտոնական Մոսկվան հետաքրքրված է Ղարաբաղում հումանիտար խնդիրների լուծմամբ։ Մենք բավարարված ենք, որ հրադադարը իսկապես պահպանվում է, արդեն մեկ ամիս տեղի է ունենում փախստականների վերադարձ, կա առաջընթաց զոհվածների, մարմինների, գերիների փոխանակման, անհետ կորածների որոնման հարցերում։ Մենք հետաքրքրված ենք, որպեսզի այդ սուր հումանիտար հարցերը հնարավորինս արագ լուծվեն, եւ այսօր այդ ուղղությամբ մի շարք քայլեր են կուրվագծել, մանրամասնել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Ազգային անվտանգության ծառայության փոխանցմամբ մի շարք իրավաբանական անձինք, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավար պաշտոնյաներ ենթակա աշխատակիցներին համոզելու, նյութապես շահագրգռելու, իսկ որոշ դեպքերում նաև աշխատանքից ազատելու սպառնալիքով պարտադրում են մասնակցել կազմակերպված հավաքներին։ ԱԱՑ-ն չի հստակեցնում, թե ովքեր են նշված գործատուները և պաշտոնյաները և ինչ հավաքների մասին է խոսքը, այնուհանդերձ ընդգծվում է առկայեն զանգվածային անկարգությունը, արկությունների կազմակերպման եւ իրականացման իրական վտանգներ։ Ընդդիմության վերջին հանրահավաքից հետո քաղաքացիական պատերազմի վտանգ կանխատեսողներ եղան։ Ընդդիմադիրները պնդում են, իրենք խաղաղ պայքարի կողմնակից են, բռնություններ կարող է հրահրել իշխանությունը։ Իշխանությունն ասում է, դեմ չէ հանրահավաքներին, բայց օրենքի շրջանակներում։ Իդեպ, դատախազությունը այսօր հայտարարեց, թե հասարակական կարգին սպառնացող վտանգներ է տեսնում, և գլխավոր դատախազը ԱԱՑ-ին և ոստիկանությանը հանձնարարել է միջոցներ ձեռնարկել բռնություններով զուգորդված հանցագործությունների կանխման և բացահայտման ուղղությամբ Հայաստանի իշխող և ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները հավաստիացնում են, թե հավատարիմ են միայն խաղաղ քաղաքակիրթ քաղաքական պայքարին, հայտարարելով, թե իրենց համար անընդունելի են բռնություններն ու ապօրինի գործողությունները։ Վազգեն Մանուկյանի գլխավորած շաբաթօրյա հանրահավաքից հետո Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդես եկավ հրապարակմամբ, թե ընդդիմադիրների ակցիան ավելի է խորացրել մտավախությունը, որ քաղաքացիական պատերազմի վտանգ կա։ Խորհրդարանում իշխող Իմ Քայլը խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանն այսօր Ազատության այդ զրույցում ասաց, թե շարունակաբար խոսել բռնություններից ու քաղաքացիական պատերազմից նշանակում է նպաստել նման օրակարգի բյուրեղացմանը։ Մեր օրակարգն է գնալ քաղաքական կայունացման ճանապարհով, և ես պետք է ասեմ, որ առաջարկվող զանազան ազգային համաձայնության անվան տակ ծրագրերը ոչ այլ ինչ են, քան ժողովրդի քվեն խմբագրելու փորձեր, և մեզ համար ընդունելի չեն։ Հայաստանում հանրային իշխանության մարմիններ կարող են ձևավորվել կամ արտահերտ ընտրությունների միջոցով, կամ հերթական ընտրությունների միջոցով։ Կարապետյանը շարունակեց, թե օրենքն ու հանրային կարգը պետք է պահպանվեն, իշխանությունները ապահովելու են քաղաքացիների իրավունքի իրացումը անցկացնել հավաքներ, ժողովներ։ Միաժամանակ իշխանական պատգամավորը հորդորեց ընդդիմադիր ուժերին հարթակից չհնչեցնել սպառնալիքներ, բռնության կոչեր։ Իլուրում հրապարակված հոդվածում, մեջբերելով ընդդիմադիրների վարչապետի թեկնածու ուրճակված Վազգեն Մանուկյանի Ազատության հրապարակում ելույթից, թե Փաշինյանը մեջբերեմ թող հեռանա կամավոր, թե չէ կհեռանա զորով, կամ որ շարժումը չաղթեց, գազազատ ժողովուրդն իրեն կհոշոտի, Լևոն Տեր-Պետրոսյանը գրել է մեջբերեմ. «Հոշոտել և զորով բարերը այլ բան քան բռնություն չեն նշանակում. Եթե սրանք միայն խոսքեր լինեին, ապա դեռ շատ մտահոգվելու կարիք էլ չէր լինի», բայց Մանուկյանի առաջնորդած բազմամարդ երթի կողմից վարչապետի կեցավայրի կես ժամյա շրջափակման և Փաշինյանի ընտանիքի ահաբեկման զազրելի արարքը ոչ այլ ինչ է, քան բռնության պատրաստակամության անթաքույց ցուցադրություն, մեջբերման ավարտը։ Առաջին նախագահը միաժամանակ հայտարարել է, թե նույնպիսի դիրքորոշում է որդեգրել նաև Նիկոլ Փաշինյանը, որի պահվածքը և հռետորաբանությունը ըստ Տեր-Պետրոսյանի ցույց են տալիս, որ նա ամենևին մտադիր չէ կամովին հեռանալ, այլ պատրաստ է ցանկացած արճակատմամբ, մեջբերեմ։ Հետևաբար, եթե երկու կողմն էլ վճռական են տրամադրված, ապա Բախումն անխուսափելի է, գրել է Հայազգային կոնգրեսի առաջնորդը եզրափակելով, մեջբերեմ։ Թող տպավորություն չստեղծվի, թե այս հոդվածով ես հակադրվում եմ Վազգեն Մանուկյանին և աջակցություն այդնում Նիկոլ Փաշինյանին, նկատի ունենալով Հայաստանին և Արցախին բաժին ընկած խայտառակ ու նվաստացուցիչ պարտությունը, Փաշինյանի վարչակարգն անպայման և անապաղ պետք է հեռանա, մեջբերման ավարտը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող 17 կուսակցություններից կազմված հայրենիքի փրկության շարժման մաս կազմող հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանն այսօր ազատությանը փոխանցեց։ Քաղաքացիական պատերազմ հրահարելու որևէ մտադրություն ընդդիմադիրները չունեն։ Քաղաքացիական պատերազմ կարող է հրահարել բացառապես իշխանությունը։ Մենք նման որևէ մտադրություն չունենք եւ մենք մեր քայլերով մինչեւ օրս ցույց ենք տվել, որ դեմ ենք բռնություններին, դեմ ենք ապօրինի գործողություններին։ Ես կոնկրետ բազմիցս հայտարարել եմ, որ այո, իշխանապողություն պետք է լինի, շատ արագ պետք է լինի, բայց իշխանապողությունը պետք է լինի բացառապես համանդրական ճանապարհով։ Ձեր գլխավորած ուժը ընդդիմությունը, պարոն Վանեցյան, ինչ է անում նման հեռանկարից խուսափելու համար։ Մենք օգտվում ենք օրենքով թույլատրելի բոլոր միջոցառումներից, գործիքակազմից եւ իրականացնում ենք մեր ակցիաները, սկսած միտինգներից, վերջացած անհնազանդության ակցիաներից եւ այլ տիպի ակցիաներից, որոնք խաղաղ բնույթ են կրելու հետ այսու նույնպես։ Մշտապես իրանք լինելու են, մինչեւ այս դավաճան իշխանությունը չհասկանա, որ պետք է իրենք հեռանան։ Մի քանի ժամ խորհրդանում քննարկվում էր պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, առաջարկվում էին ելքեր։ Այս ամենին չէր մասնակցում իշխանությունը։ Ազգային ժողովի ընդդիմադիրները համակարծիք են, իշխանությունը ունակ չէ ճգնաժամից դուրս բերել երկիրը։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, լուծումներն էլ պետք է գտնվեն բացառապես օրինական ճանապարհով խորհրդանում։ Իսկ թե ով պետք է դառնա անցումային շրջանի նոր վարչապետը, այստեղ կա տարաձայնություն։ ԲՀԿ-ն փողոց դուրս եկած 16 կուսակցությունների հետ իր թեկնածուն ունի Վազգեն Մանուկյանը, լուսավորը իր Էդմոն Մարուկյանը։ Այնուհանդերձ առաջիկայում սպասվում է Մարուկյան-Մանուկյան հանդիպում։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը այսօր իրենց կուսակցության նախաձեռնած խորհրդանական լսումների ժամանակ ներկայացրեց 13 կետից բաղկացած ճանապարհային քարտեզը, որը ըստ ընդդիմադիր падգամավորի երկրում ստեղծված իրավիճակից ելքեր գտնելու միջոց է։ Լուծումը տեսնում են միայն օրինական ճանապարհով խորհրդարանում։ Պարտության սիմվոլ վարչապետը պետք է հրաժարական տա։ Խորհրդանը պետք է ընտրի անցումային ժամանակաշրջանի վարչապետ, որովհետև հասկանում ենք, որ այս խորհրդանը չի կարող պաշտոնավարել մինչև իր սահմանադրական ժամկետի ավարտը։ Ոչ մի ուժ միայնակ երկիրը ճգնաժամից հանել չի կարող, վստահ է ընդդիմադիր պատգամավորը։ Փակագծեր բացեց թեպետ, լուսավոր Հայաստանը ունի վարչապետի իր թեկնածուին, կա նախաձեռնություն հանդիպել փողոց դուրս եկած 17 կուսակցությունների վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի հետ։ Միևնույն ժամանակ ավելացրեց, առանց իմ քայլի խմբակցության երկրում ճգնաժամը չի հաղթահարվի։ Նկատենք, այսօրվա լսումներին իշխանական падգամավորներից եւ ոչ մեկը չկար, թեպետ Մարուկյանի ընդմամբ հրավիրվել էին։ Էդմոն Մարուկյանը հենց ամբիոնից հորդորեց իմաստուն լինել, հատկապես որ այս պահին երկրում հանրային վտանգությունը վտանգված է։ Ուղղակի ես չեմ ուզում պատկերացնել մի իրավիճակ, որ պատերազմը նման ձևով ավարտվելուց հետո, այդ պարտվել բառը անգամ չեմ ուզում անդադ կրկնեմ, նման ձևով ավարտվելուց հետո, նման խայտառակ փաստաթուղթ ստորագրելուց հետո, միատել մենք երկրի ներսում հանգենք քաղաքացիական բախումների, ինչի մասին վերջին օրերի ընթացքում անդադար խոսվում։ Լսումներին ներկա խորհրդանի ընդդիմադիր ամենամեծ ուժի ԲՀԿ-ի պատգամավոր Միքայել Մելքումյանը հենց ամբիոնից դիմեց իշխանական պատգամավորներին։ Մեծամասնությունը պետք է իր մեջ քննարկի, ես ասել եմ, եթե դուք մնում եք այդտեղ, ես ամբիոնից ասել եմ, որ ձեր մեջ տղամարդ չկա, որ գա ասի, որ մենք պարտվել ենք, պետք է դուրս գանք։ Իրանցից պետք է դուրս գան, որ չկիսեն այսօրվա Նիկոլ Փաշինյանի հետ այն դավաճանական երևույթի պատասխանատվությունը, որ կա։ Եթե մնում են, ուրեմն կիսում են, բայց դուրս են գալու անպայման, ստեղից նրանք են դուրս գալու, դրսում ճնշումը հանրային լինելու է եւ անպայման այդ հրաժարականը լինելու է։ Դրանից հետո մենք իրավունք չունենք ստեղծելու նոր կուրքեր։ ԲՀԿ-ական մեկ այլ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը այդուհանդերձ չի հավատում, որ Փաշինյանը ինքնակամ կհեռանա։ 16 կուսակցությունների նախաձեռնած հայրենիքի փրկության շարժմանը միացած ԲՀԿ-ական պատգամավորը զգուշացրեց, լինելու են անհնազանդության բողոքի ակցիաներ։ Ոչ, նա միչև չհրահրի քաղաքացիական բախումներ, չի հեռանա։ Պիտի անենք ամեն ինչ, որ քաղաքացիական բախումները չլինեն։ Հայը հայի անուն պիտի չթափի, այդ մարդը պիտի հեռանա։ Համաժողովրդական շարժումը նրան տվել է հեռանալու հումանիտար միջանցք, միչև վաղը։ Լինելու են սահմանադրորեն թույլատրելի անհնազանդության բողոքի ակցիաներ, ինչպես ասում էր այստեղ Արարատ Միրզոյանը հեղափոխության տարիներին, այո, չկա որևէ շենք, որ մենք չկարողանանք մտնել, որովհետև մեր պայքարը արդար է։ Մենք ուզում ենք
Փրկել այն, ինչ մնացել է Արցախից, եւ մենք ուզում ենք փրկել Հայաստանը։ Դրա ճանապարհին կա մեկ խոչընդոտ, եւ այդ մեկ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է։ Ռազմական գործողությունների ավարտից մոտ 1 ամիս անց էլ շատ անհետ կորածների հարազատներ անորոշության մեջ են։ Նրանց ուզող միակ հարցին, որտեղ է իրենց որդին, հստակ պատասխան օրեր շարունակ չի հնչում։ Պատերազմի ավարտից հետո հայկական կողմի որոնողական աշխատանքների արդյունքում, իսկ դրանք արդեն 24 օր է շարունակվում են, հայտնաբերվել է ընդամենը 1 անհետ կորած։ Հնարավոր է եղել վերադարձնել ավելի քան 7000 զոհվածի մարմին։ Փնտրտուքը շարունակվում է այսօր Հադրութում և Մերսակագյուղերում, Ֆիզուլիում, Քաշաթաղում, Շուշիում։ Ալվարդ Աղախանյանը գրեթե ամեն օր գերիների, պատանդների եւ անհայտ կորածների հարցերով հանձնաժողով է գալիս։ 44-օրյա պատերազմի ընթացքում անհետ կորած ժամկետային զինծառայող որդուց մի լուր իմանալու, բայց որևէ սպառիչ պատասխան ինչպես նա, այնպես էլ անհետ կորած մյուս զինվորների ծնողները այդպես էլ դեռ չեն ստանում։ Թալիշ մը եղել հենց այդ օրը։ Դուք երբ եք վերջին անգամ երեխու հետ խոսել։ 26-ին, գիշերը։ 26-ին հոկտեմբերի։ Սեպտեմբերի 26-ին, մի օր առաջ։ Ել տեղեկություն չունենք։ Պատերազմից հետո ընթացքում ոչ կապ է։ Ոչ մի տեղեկություն չունենք ու ոչ մեկ տեղեկություն չունի։ Ցավալին է դա, որ ոչ մեկից ոչ մի բան չեն կարում իմանանք։ Գլխի կոր, թևաթափ դուրս են գալիս հանձնաժողովի շենքից։ 40 օր ավել արդեն տեղեկություն չունեմ, ոչ բան էլ չեն ասում։ Հոկտեմբերի 27-ից։ Որտեղ է ծառայում։ Ջաբրայել զինվորայել է, եկել է Հադրութ ու էլ տեղեկություն չունի։ 27-ին խոսել եք ու չկա։ Հիմա ասեղ ինչ են ասում, վերջին անգամ։ Ոչ մի տեղեկություն չունեմ, ոչ բան էլ չեն ասում, ստել նախարարությունն էլ։ Անհետ կորած զինվորների որոնողական աշխատանքների արդյունքում մինչ օրս միայն մեկ հայ զինծառայող է հայտնաբերվել ոստիկանական ջոկատից, որ մի քանի օր շարունակ թաքնվել էր անտառներում։ Նույն Շուշիի մերձակայքից հայտնաբերվել է նաև մեկ ադրբեջանցի զինծառայող։ Մոտ 1 ամիս շարունակվող որոնողական աշխատանքների արդյունքում մինչ օրս հայտնաբերվել են ավելի քան 700 զինծառայողների մարմիններ, որոնց մի մասը փոխանցել է ադրբեջանական կողմը։ Ազատությանը փոխանցեց Արցախի արտակարգ իրավիճակների ծառայության տեղեկատվության բաժնի սպահուն Անթադևոսյանը։ Արցախի փրկարարական ջոկատները շարունակում են պատերազմի հետևանքով զոհված զինծառայողների մարմինների որոնողական աշխատանքները։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Շուշիում որոնողական վերջին աշխատանքներն են տարվում։ Առաջինը ըստ երևույթին սկսվել է Շուշի քաղաքից եւ մերձակատարածներից, հիմնականում անտառային գոտիներից։ Այս պայծառությամբ Շուշին գրեթե ավարտված է, այդտեղ վերջին որոնողական աշխատանքներն են տարվում արդեն ջոկատների քիչ մասնակցությամբ, հա թվականակով։ Որոնողական աշխատանքները հիմնականում արդեն ծավալված են Հադրութի ուղությամբ, արդեն երրորդ օրն է, Արցախի փրկարարները շարունակում են ձեռբերված պայմանավորվածության համաձայն շարունակում են որոնումները Հադրութի, Հադրութ քաղաքի և Հարակից գյուղերի, այդ թվում Այգեստանի, Արմենակավանի այդ հատվածներում, ինչպես նաև Ֆիզուլի քաղաքում։ Թադևոսյանի փոխանցմամբ որոնողական աշխատանքները Երևանից արդեն ընթանում են ադրբեջանական զինուժի կողմից գրավված Ֆիզուլիում։ Դեպ առաջին անգամ Ֆիզուլին, որովհետև մենք արդեն նկատել ենք, երևի դուք էլ նկատել եք, որ հիմնական ծնողների պահանջը, երբ որ նշում էին, դա Ֆիզուլ հատվածներ, որ այնտեղ էին վերջին անգամ խոսել իրենց ծավակների հետ, և արդեն սկսված է այնտեղ Երևանից ու կշարունակվի այսօր, կշարունակվի նաև վաղը։ Մեկ այլ ջոկատ էլ աշխատում է Քաշաթաղի շրջանում, որոնողական աշխատանքներն իրականացվում են տարածաշրջանում մարդասիրական առաքելություն իրականացնող Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի միջնորդությամբ, գեներալ Ռուստամ Մուրադովի գլխավորությամբ։ Բուն որոնողական գործողություններին մասնակցում են Արցախի փրկարարական ջոկատները և սակրավորական խմբերը։ Մի առանձին ջոկատ աշխատում է Քաշաթաղի շրջանում հարավային թևում, դա Դավթոմասի տեղամասն է, իշխանածորի հարակից հայտարածներն է, այնտեղ որտեղ տեղի ունեցել ռազմագործողություններ այդ վայրերում։ Ի տարբերություն առաջին օրերի, այս օրերին ջոկատները մի քիչ ավելի ընդլայնված են, դա ձեռքբերված պայմանավորվածության համաձայն է այսպես ստացվել, և համաձայնությամբ նաև ադրբեջանական կողմի սկզբից նրանք չէին համաձայնում, կոնկրետ թիվ էին ասում, որ թող լինեն 30 հոգանոց ջոկատներ կամ 50 հոգանոց լինի։ Հիմա արդեն այդ թիվը բազմապատկված է, և բոլոր ուղղություններում միանգամից շարունակվում է։ Նախ մեկ պարզաբանում ներողություն եմ խնդրում, սխալ թիվ հրապարակելու համար վերադարձվել է ավելի քան 700 զոհվածի մարմին։
Շարունակեմ թողարկումը Երակոմ համաձայնագրի կատարմանը ռուսների հետ նաև թուրք զինվորականներ են հետևելու։ Այդպես են պայմանավորվել Ռուսաստանն ու Թուրքիան, բայց դեռ հստակ չէ, երբ կվերսկսեն աշխատանքները, կսկսվեն աշխատանքները, որտեղ կտեղակայվի Ղարաբաղյան հարցով ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը։ Ղարաբաղյան հարցով ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը ամենայն հավանականությամբ աշխատանքները կսկսի հաջորդ շաբաթ, երբ Բաքու կայցելի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը, հաղորդում է BBC-ն, հղում անելով Ադրբեջանի նախագահական վարչակազմի իր աղբյուրներին։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Էրդողանը Բաքու է մեկնելու դեկտեմբերի 10-ին, որպեսզի մասնակցի Ղարաբաղյան վերջին պատերազմի հաղթական ավարտին նվիրված զորահանդեսին։ Պաշտոնական աղբյուրները թե Ռուսաստանում, թե Թուրքիայում համատեղ կենտրոնի մասին որևէ մանրամասն առայժմ չեն հաղորդում, թեև համապատասխան համաձայնագիրը ստորագրել էին դեռ անցած շաբաթ։ Այս պահի դրությամբ հայտնի է միայն, որ կենտրոնում աշխատելու են ռուս և թուրք զինվորականներ, որոնք պետք է միասնաբար վերահսկեն Ղարաբաղում հաստատված հրադադարը, խախտման դեպքերում հետաքննեն միջադեպերը, ինչպես նաև հետևեն նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ձեռք բերված մյուս պայմանավորվածությունների կատարմանը։ Թե քանի զինվորական է այս առաքելությամբ զբաղվելու, հստակ չէ, պաշտոնապես առայժմ չի հաղորդվել նաև, որտեղ է կենտրոնը տեղակայվել։ BBC-ի տեղեկություններով քննարկվում է հնարավոր երկու տարբերակ՝ Բարդա և Գյանջա քաղաքներ։ Թուրքական կողմը, սակայն, դեմ է Գյանջային, պատճառաբանելով, թե այդ քաղաքը շատ հեռու է ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքներից, ասել են ադրբեջանցի երկու պաշտոնյաներ անանուն մնալու պայմանով։ Բաքուն, ըստ BBC-ի աղբյուրների, առավել նպատակահարմար է համարել, որ կենտրոնը տեղակայվի Մատաղիսում, որը վերջին պատերազմից հետո հայտնվել է ադրբեջանի վերահսկողության ներքո և վերանվանվել Սուգո Ուշան։ Մարտավարական տեսանկյունից դա առավել հարմար վայր է, ասել է ադրբեջանցի ռազմական մեկնաբան Ազատ Իսազադեն։ Այս տարբերակին էլ, սակայն, Մոսկվան չի համաձայնել։ Ռուսաստանը սկզբունքորեն դեմ է համատեղ կենտրոնի տեղակայմանը Լեռնային Ղարաբաղի տարածքում, փոխանցում է BBC-ին, հավելելով, այս պայմաններում ամենահավանական տարբերակը մնում է Բարդան։ Էլ ավելի անորոշ է, թե կենտրոնում տեղակայված զինվորականները ինչպես են գործելու և ինչ լիազորություններ են ունենալու։ Կողմերը ոչ մի կերպ չեն կարողանում համաձայնության գալ մի շարք դետալների շուրջ, ասել է Թուրքիայի հատուկ ծառայություններում BBC-ի աղբյուրը, չհստակեցնելով հատկապես որ հարցերն են վիճահարույց։ Ադրբեջանի նախագահի վարչակազմի պաշտոնյաններից մեկը BBC-ի թուրքական ծառայությանն ասել է. «Այս պահին ձեռք բերված պայմանավորվածություններով թուրք զինվորականները չեն կարող դաշտային դիտորդություն իրականացնել կամ համատեղ բարեկություն»։ Ըստ այդմ հրադադարի մոնիտորինգը իրականացվելու է տեխնիկական միջոցների և անօթաչու թռչող սարքերի օգնությամբ։ Ձևաչափի շուրջ քննարկումները, սակայն, դեռ շարունակվում են, ասել է BBC-ի աղբյուրը։ Նոյեմբերի 9-ի Երակոմ համաձայնությունն ու կողմերից որևէ մեկին դրդել ծայրահեղ քայլերի։ Имею в виду очень тяжелое, тяжелое наследие прошлых лет. Ես նկատի ունեմ վերջին տարիների շատ ծանր ժառանգությունը, կապված առաջին համաշխարհայինի ժամանակ տեղի ունեցած արյունալի իրադարձությունների ցեղասպանության հետ։ Այդ գործոնը կարելի է ճանաչել, չճանաչել, բայց ինչու սադրել հայկական կողմին շփման գծում թուրք զինվորականների ներկայությամբ։ Կարծում եմ նախագահ Էրդողանը դա շատ լավ հասկանում է։ Պրեզիդենտ Էրդողանը դա прекрасно понимал и понял, здесь не было у нас никаких проблем. Ռուսաստանի նախագահը միաժամանակ խնդրահարույց չէր համարել, որ հակամարտության գոտում խաղաղության պահպանման պատասխանատվություն է ստանձնում մի երկիր, որը վերջին պատերազմում դեմ գնալով միջազգային համայնքին բացահայտ պաշտպանում էր խնդրի ռազմական լուծումն ու այդ հարցում անվերապահ աջակցություն հայտնում Ադրբեջանին։ Թուրքիան միջազգային որևէ նորմ չի խախտել, շաբաթներ առաջ պնդել էր Վլադիմիր Պուտինը։ Я уже сказал, что никто, даже Армения, не признала независимость Карабаха. Որևէ երկիր, անգամ Հայաստանը, Ղարաբաղի անկախությունը չի ճանաչել, իսկ դա միջազգային իրավունքի տեսանկյունից նշանակում է, որ Ադրբեջանը վերադարձնում էր այն տարածքները, որոնք իր սեփականներ համարում, և ողջ միջազգային հանրությունն էր դրանք ադրբեջանական համարում։ Ու այդ առումով Ադրբեջանը իրավասու էր ընտրել ցանկացած դաշնակցի, որը կարող էր նրան այդ հարցում աջակցել։ Շաբաթներ առաջ Թուրքիայի խորհրդարանը հավանություն էր տվել Ադրբեջան զորախումբ ուղարկելու նախագահի առաջարկին, ըստ օրենքի զինվորականները տեղակայվել են 1 տարի ժամկետով, նրանց թվականակն ու կազմն էլ Ռեջեփ Էրդողանն է որոշելու։ Մի շարք նորությունների էլ ծանոթացնենք մեկ տեսաշարով։
Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամով առաջիկա 4-7 օրը պաշտոնական այցը կկատարի Թեհրան, այս մասին հաղորդել է Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն։ Բայրամովը կհանդիպի Իրանի նախագահ Հասան Ռոհանիի խորհրդարանի խոսնակի եւ ազգային անվտանգության խորհրդի ղեկավարի հետ։ Այս մասին պայմանավորվածությունը ձեռքեր բերվել օրեր առաջ երկու երկրների արտգործնախարարների տեսակոնֆերանսով անցկացված հանդիպման արդյունքում։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել էին հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքին, Արագս գետի վրա իրականացվող համատեղ ծրագրերին եւ երկկողմ օրակարգին վերաբերող մի շարք հարցեր։ Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարները այսօր քննարկում են Թուրքիայի դեմ պատժամիջոցների հարցը՝ ի պատասխան վերջին ամիսներին միջերկրական ծովում լարվածության հրահրման։ Այս մասին հայտարարել է Գերմանիայի դիվանագիտության ղեկավար Հեյկո Մաասը։ Նոյեմբերին Եվրամիության օրենսդիր մարմինը հատուկ բանաձև է ընդունել, որը Դաշնքի անդամ երկրներին կոչ է անում ցավոտ պատժամիջոցներ ընդունել Անկարայի դեմ Էրդողանի վարչակազմի ապօրինի գործողությունների համար։ Եվրամիության անդամ երկրների ղեկավարների Սեպտեմբերի 10-ին մեկնարկող գագաթնաժողովի գլխավոր թեման ըստ միջազգային լրատվամիջոցների հենց Թուրքիան է եւ այդ երկրի նկատմամբ պատժամիջոցներ սահմանելու հարցը։ Ալեքսանդր Լուկաշենկոյի հրաժարականի պահանջով Բելարուսում կիրակի օրը տեղի ունեցած հերթական բողոքի ակցիաների ընթացքում ձերբակալվել ավելի քան 300 մարդ։ Իրավապաշտպանների տվյալներով Բերման ենթարկվածների մեծ մասը Մինսկից են, նրանց թվում կան նաև անչափահասներ։ Բելարուսում ցույցերը շարունակվում են օգոստոսի 9-ի նախագահական ընտրություններից ի վեր, որոնց պաշտոնական արդյունքներով 6-րդ անգամ հաղթել է 25 տարի երկիրն առաջնորդող Լուկաշենկոն։ Ընդդիմությունը դիտորդները ահազանգել են համատարած կեղծիքների, ճնշումների մասին։ Արևմտյան երկրները, այդ թվում Եվրամիությունը, Միացյալ Նահանգները նույնպես չեն ճանաչում Լուկաշենկոյի հաղթանակը։ Սրանք էին ժամի նորությունները, կհանդիպենք 20:00-ին։